Արաարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավոր համ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցում։ Արաարատ, լեգենդար համի արտի մարմնավորումը։ Ողջույն, 24 News-ի աղավարում հարցազրույցն է այսօր մեր Հյուրը՝ Լուսավոր Հայաստան կուսակցության ներկայացուցիչ, նախընտրական ցուցակի երկրորդ համար Արտյուն Գեղամյանն է։ Պարոն Գեղամյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Ուզում եմ ուր հարցազրույցը սկսել հենց ձեզնից, որովհետեւ Լուսավոր Հայաստանը քաղաքական դաշտի գլխավոր դերակատարներից է, նրա առանցքային ներկայացուցիչներին բոլորը գիտեն։ Բայց կարծես թե թարմություն եք ունեք մեր քաղաքական դաշտում եւ լուսավոր հայաստանում եւ հետակիրը ով եք դուք կներեք էսprès զեկակերպեցի որտեղից եք հայտնվել եւ ինչպեսես 100 որ հայտնվել եք հենց երկրորդ համարում նախընտրական ցուցակի Շնորհակալ եմ ᱱու ցանկացած մարդ հայտնվում է իր ընտանիքից այս ցնողներից ես այդ հիմաստո բնականաբար բացառություն չեմ Իսկ եթե ավելոլուր ձեր հարցին պատասխանելով լուսավոր Հայաստանի հետ եւ մասնավորապես Կուսակցության նախագահի հետ Էդմոն Մարուկյանի հետ մեր հարաբերությունները բավականին երկար տարիների պատմություն ունեն։ Մենք միասին ուսանողներ ենք եղել Կառավարման ակադեմիայում դարձել 2006 թվականին։ Այնուհետև ուսում միացան նահանգներում, իհարկե, տարբեր ժամանակահատվածներում։ Այնուհետև ես աշխատում եմ Ստրասբուրգում Մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիրների կատարման դեպարտամենտում, իսկ Մարուկյան այդ ժամանակ փաստաբան էր եւ շատ հաջողել լինում տարբեր ծրագրերով Ստրասբուրգում։ Եվ հենց 2012 թվականին, երբ որ մենք զրուցում էինք Մարուկյանի հետ իր առաջիքա քաղաքական նպատակների մասին, մասնավորապես դայն ժամանակ հատվածներ, երբ որ Էդմոնը որոշում էր կայացրել առաջադրվել Վանաձորում հանրապետական քուսակության ներկայացուցիչ Վիկտոր Դալակյանի դեմ եւ գիտեք դրա արցունքը Էդմոնի հաղթանակը, բայց դրան նախորդող ժամանակատվածում ես ունեցել եմ քնարկումներ եւ այդ ժամանակվանից մենք ամրագրել ենք, որ նայev պետական քաղաքականի mashtով հանդիսանում են գաղափարակիցներ, այսինքն ոչ միայն մեզմոտ կանզնակ անտանեկան մտերմություն, այլ այլ նայev գաղափարական կուր կայուն հենք, հիմնական մտքերը մեր համընկնում են պետության, հասարակության զարգացման մեր տեսականները։ Եվ ես նույնիսկ հուսակցության հիմնադերման առաջին նորվանից մի շեղել եմ հուսակցության աճակիցների մեջ, ոչ ֆորմալ համահիմնադիրների մեջ։ Եվ վերջապես կասացել եմ նաև որոշում, իսկ որոշման պատճառները միցցե կխոսենք հաջորդ հարցերի ընթացքում։ Ռուսاور Հայաստանի քաղաք խոսը կաիլենտրանքն է, այսինքն դուք ասում եք, زائد լոզում կն է, որ ասում եք պետք է համահրաշություն բերեք Հայաստանին։ Հիմա ինձ հետաքրքրում երկ է երկբևեր քաղաքական համակարգում ինչպես էք պատկերացնում այդ համահրաշությունը։ Ձեր քայլերը որոնք են լինելու։ Տեսեք, այդ երկբևեր քաղաքական համակարգը դա որոշակի Ք, կաղապար է, որը հենց ձեռնտու է այդ երկու բևերներին։ Այսինքն դա մեծ հաշվով կեղծ թեզ է, կեղծ լոզունկի քաղաքական համակարգի երկբևերջի։ Պարտապես մի կարևոր բան պետք է հասկանան ընտրողները։ Եթե դու միշտ անում ես նույն գործողությունը, դու չես կարող ակնկալել այլ արդյունքներ։ Այսինքն եթե դու միշտ entrում ես նույն քաղաքական ուժին, դու ունենալու ես մեծ հաշվով նույն հետևանքը։ Եվ նույնիսկ բոլոր կյանքի բոլոր բնագավառներում է այդպես։ Բիզնեսի մեջ եթե Հենրի Ֆորդը չէ համարտատրության մեջ, նա է uh իր արտադրությունը չտեղա չտեղափոխեր կոնվեյը գաղապար, ասինքն չհայտնաբերեր եւ չներդնել կոնվեյը, նա չէ դառնա Հենրի Ֆորդ, ասինքն դա աներ նույն բանը, կլիներ մի գույսային միչակ ինդուստիալիստ, բայց մենք բոլորս գիտենք Հենրի Ֆորդով։ Հիմա եթե մենք ուզում ենք մեր հասարակությունը ուզում է որպեսի նոր արտունքներ սկսվի նոր կյանք հայաստանի հարաբերությունում եւ ի վերջո փորձենք ինչ որ կեր պահպանել այս պետականության մասունքները, իսկ ես ասեմ, ձեզ ասեմ, սա շատ važ է հնչում, բայց Ով ասաց որ մենք երաշխավոր, երաշխավորված ճեով միշտ պետք է պետականությունն ունենանք։ Դա այդպես չէ, մենք պետք է կարողանանք պահպանենք այդ պետականությունը։ Եվ հիմա հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պետք է ցույց տան։ Նրանք կարողանում են կատարել այնպիսի արժանապատիվ ընտրություն, որ կարողանան պահպանել պետականությունը։ Իսկ եթե մենք կատարում ենք նույն գործողությունը, ինչ որ կատարում ենք, կատարենք դարիներ շարունակ նախկինում, մենք պետք է սпасենք եւ պատրաստ լինենք նույն արդյունքների։ Ինչպեսին են նույն արդյունքները, դրանք Մենք գոլորս գիտենք ապրել ենք։ Տեսեք, ճիշտ է դուք ասում կեղծ թեզ է, բայց այնուամենայնիվ կան երկու ուժեղ բևեռներ։ Իշխանությունը Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ եւ անդիմությունը պայմանական նույն ասած Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ, որը հաթա ուրիշ անդիմադիր ուժերն կան։ Հիմա շատ քաղաքացիներ այդ ասած թեզերը, դրական թեզերը պատկերացնում են ե հանկի կոչել հենց এস 2 բևերների միջեւով հիմա ինչու պետք է քաղաքացիներ դա ընտրեն ինչու կարծում ես որ դուք եք դա հանկի կոչելու ընդ որում սա չափազանցություն չէ հայաստանի հանապետությունը գտնվում է քաղաքացիական պատերազմի նախաշեմին այ հենց հիմա մենք այս օրերը որ մենք ապրում ենք սա քաղաքացիական պատերազմի պրելյուդիան է եթե այսպես շարունակվի ընտրություններից հետո եւ ընտրությունները նույնպես տեղի ունենան նույն տրավաբանության մեջ մենք մեծ հաշվ գտնվում են քաղաքացիական պատերազմի եւ կլինեն բախումներ։ Հիմա ովքեր են այդ բախումներից հիմնական ուժում, ում վրա են դրանք անդրադառնում բացասական, ովքեր են զոհվում, ովքեր են կորցնում արյուն, ովքեր են վիրավորվում, ովքեր են կորցնում իրենց գույքը։ Դա հասարակ քաղաքացիներն են։ Որովհետեւ եթե մենք խոսում ենք ծեր դրամատական մեջ, այսինքն են, երկու բևերների մասին, մի բևերը դա ցորцоղի իշխանությունն է որը պաշտպանված է Փարիզներով, Թիկնազորերով եւ այլն եւ այլն։ Մյուս բևերը երրորդ նախագահի միգուց է, եթե ես ճիշտ եմ հասկանում, ձևավորած քաղաքական ուժն է, որը դիտապետում է առելել ֆինանսական միջոցների, այսինքն կրկին քաղաքացիներն են դժղելու, կրկին զոհվելու են, վիրավորվելու են մեր քաղաքացիները։ Մենք պետք է դուրս գանք այս այս շրջանից, այս ցիկլից եւ վերջապես կարողանանք դեղապոդ քաղաքական զարգացումները նոր փուլ։ Հիմա հարցնում եք, ինչու լուսավոր Հայաստանը միշտ պատճառներ կան ինչու լուսավոր հայաստանը որովհետև առաջին է լուսավոր հայաստանը լինելով միշտ օպոզիցիոն քաղաքական ուժ դրսևորել է բացառད་zak շատ մեծ արժունավետություն սկզբում 2012 թվականին մի մեկ մանդատ է տրվել Էդմոն Մարուկյանեին այնուհետև եւս 3 մանդատ հետո քաղաքթանական 18 թվական ընտրությունների ժամանակ Եվ եւս 7 մանդատ, որը Ընտրական Նորեսգրքի քարխավորների հետևանքով դարձավ 18 մանդատ։ Այսինքն հさ ժողովրդի ընտրողների գնահատականն է։ Հիմա ես, ես ուզում եմ մի մի շատ է տարքիր օրինակ բերեմ։ բեր, Հենց այսօր մեր Խարաձարշավի առաջին օրներ բնական մեզ մոտեցավ մի յերիտասարտ պրովոկատոր աղջիկ, եւ ինչա հարցում ես, եւ Էդմոնին ինչ է հարցում, ասում է ո՞նց է համը մեր Բալեկի։ Հա հասկանու՞մ եք, մարտիկ պետք է հաս Այդ հարցը որ նույնիսկ մարտիկ տալիս են, դա պետք է ուղvast լինի այն անձանց, որոնք պատասխանատվություն են կրել երկրի պետության համար, այսինքն ունեցել են իշխանություն, ձևորել են կառավարություն, իրականացել են կայացել են պետական որոշումներ։ Ինչ-ով է մեր հասարակության նայ որոշակի քաղաքական ուժերի նրանց դերակատարությունը նրանց գործառույթները տարանջատելու խնդիր ունի։ Այսինքն մենք ուղում ենք հարցեր, մեղադրում ենք ինչ որ բաների մեջ անձնած անձ քաղաքական ուժերի, որոնք ընդհանրապես պետական կառավարման պատասխանատվություն չեն ունեցել երբևէ։ Եվ հիմա մենք գալիս ենք այդ պատասխանատվությունը վերցնելու, եւ մենք ցույց կտանք, թե ինչպես է իրականացվում պետության կառավարումը, ինչպես պետք է կառավարվի պետությունը։ Հարցնում եք, ինչու լուսավոր Հայաստանը, որովհետեւ լուսավոր Հայաստանը դա միակ ներառական քաղաքական ուժն է։ Իսկ այն նա միակ իրական այլենտրանկն է, եւ միայն այդ այլենտրանկի դեպքում կբացառվի քաղաքացիական բախումները, թե դրանք նախընտրական շրջանում են հնարավոր, եւ թե ոչ էլեկտորալ գործընթացում այդ բախումները հնարավոր են։ Հիմա Լուսավոր Հայաստանը, եթե կստանա քաղաքացիների վստահությունը, պարզապես կպարտադրենք ազգային համերաշխությունը։ Նույնիսկ եթե այդ հակամարտող բևերները չեն ցանկանում դա, մենք կպարտադրենք դրան, հավատացեք, մենք գիտենք դա ինչպես անել։ Ընդդարենք Լուսավոր Հայաստանը հախտում է ընտրություններում եւ դառնում է իշխանություն։ Հիմա ինչպես է դուք կարխավորել օրինակ ճգնաժամը Սաման Այսինքն դինդերը գիտեն, որ ներխուժել են Հայաստանի հանրապետության տարածքը դուրս չեն գալիս։ Նախ մենք կնշանակենք Արտակին գործերի նախարար, որը երկրի վրա զինված հարձակման դեպքում ոչ թե գասի, որ Հայաստանի հանրապետության նկատմամբ տեղի է ունեցել ագրեսիայի փորձ, այլ մենք կունենանք Արտակին գործերի նախարությունում թիմ, այդ թվում միջազգային իրավունքի մասնագետների ձևավորված, որոնց գոնե հասկանում են ինչը նշանակում միավորված ազգերի կազմակերպության կանոնադրությունը, ինչը պետության նկատմամբ զինված ագրեսիան եւ ի՞նչ մեխանիզմներ կան միջազգային իրավունքում երբ պետության պետական դեմ ագրեսիայի արձագանքելու համար։ Մասնավորապես, մենք կարող ենք հենց հիմա դիմել միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդ եւ ստանալ կամ Համոզել ցույց տալ որ մենք հանդիսանում ենք զինված հարձակման zone։ Մեր տարածքային ամբողջ, ամբողջականությունը խախտվել է։ Հիմա մեր դիվանագետները եւ մեր արտաքին հարաբերությունները ես ամբողջ մասնագետների կամ անձնակորպուսը։ Այնպես է որ տեսեք մենք ասում ենք հապկը չի գործում։ Մինչեւ հապկը գործի դու պետք է ստանաս զոհի ղարքավիճակ, դու պետք է դիմես անվտանգության խորհուրդ, որ հապկն էl որպես ռեգիոնալ անվտանգության պաշտպանության համակարգ դեսնի որ դու զոհ ես հանդիսանում, որ նոր գործողություն ունի։ Այն մեխանիզմ է որ մենք փորձել ենք հապ հապկում դա ընդհանուր խորհրդակցությունների մեխանիզմ է եւ խորհրդակցությունների մեխանիզմի հետեւանքները եթե կան ընդհանրապես որևէ հետեւանքներ դարասվում են միայն անհանգամ պետությունների վրա այդ խորհրդակցությունը որը որևէ իրավաբանական կամ է հետեւանք ոչ անդամ պետությունների ադրբեջանի եւ այլն չեն կարող ունենալ հիմա ես կներեք եւս մեկ բան եմ ուզում ասել ասում եք ինչպես են ապահովելու սահմանների անվտանգությունը մեծ երկրի կառավարության կառավարման պատասխանատվությունը ստանձնելու դեպքում մեր առունից երբ որ հայ եւ ադրբեջանական զինվորների մեջ է, չէ բախում տեղի ունենա որևէ մեկը չի ասի որ զինվորները հյուսվել են որևէ մեկը չի ասի երբ որ ռազմագերիներ են վերցվում որևէ մեկը չի ասի որ տեղի է ունեցել մարդկանց ճարաբանգում Դու գիտեք ես ու՞մը։ Վարչապետը ասում է՝ մարդկանց առևանգում են մեր զինվորներին։ Ֆիզիկական բռնության են զինվորները ենթարկվում, եւ մի բանը լասեմ, եթե հրազան չի կործադրվում կամ ռազմական տեխնիկա դامنին ամենևին չի նշանակում որ դա ռազմական բախում չէ։ Մեր տարածքը հանդիսանում է ռազմական ագրեսիայի ዞն։ Իսկ վարչապետն ասում է, որ զինվորները միայն հյուսվել են իրար։ Եվս կարթորը, VARCHAR, որը հավակնում է դառնալ դեսպան միացյալ նահանգներում, միացյալ նահանգներում դեսպան ասում է, դե դեղի ունեցել մարդկանց առևանգում эс մակարդակով, տեսեք, մենք չենք կարող որևէ բան ակցիա անել։ Ինչու կարծում ես, նրանք ուղղակի փորձում են կանխել մեծ պատերազմը, հավանական մեծ պատերազմը։ Այդ տեքստերով մեծ պատերազմ չեն կանգ։ Ոչ։ Նրանք այդ տեքստերով այդ քրավորական կես կեցվածքով հակառակը, եթե կա մեծ պոտենցիալ պատերազմի պոտենցիալ, նրանք մոտեստում են այդ մեծ պատերազմը։ Լավ, եթե սա մանը չէ, scan # հասարակ, օրինակ Մակին դիմելը ապքին եւ այլն։ Դա հեքներ է կա, դա հասարակ չի։ Դա կրթություն է։ Տեսեք, ես երբեք չեմ ձեր մասնակգիտության մեջ չեմ միջամտում, չէ՞։ Հիմա որ կներեք, որի խոսափողը ամրացնում է, ես չեմ ասում, սա սեզ պետք է։ Ես հարցնում եմ, սա ճիշտ է։ Դա մասնակգիտություն է, դա կրթություն, այսինքն այլն։ Իշխանության մեջ մասնակետ կարծում եք։ Կա, բայց։ Չգիտեմ, դես եմ հարցնում։ Ես ես իշխանության որ ես կարծում եմ, կա կամ չկա, դա կարևոր չէ։ Կարևորն այն է, որ ավելի շատ չկա, Եկեք անկես խոսենք օ, ով է իշխանության ովքեր են այդ մասնագետները Ես իշխանության կողմից 3 տարիներ ընթացքում չեմ տեսել թե արտաքին քաղաքականության եւ թե ներքին ռեֆորմների մեջ որևէ գրագետ համակարգված երկարաժամկետ հերանեկար ունեցող գործողությունների ծրագիր բազմաթիվ օրինակներ կարելի է վեր դատաիրավական բարեփոխումները տոտալ ցախողում անցումային արդարադատության արդարադատությունը ինչի մասին շատ խոսվես տոտալ ցախողում արտաքին հարաբերությունների բնակավոր այսինքն ոչ չկա Ա այս իշխանությունները չունեն եւ չեն ունեցել այդ կարողանակությունը։ Պարզապես ինչ է դեղի ունեցել։ 2018 թվականին, երբ հասարակությունը մերժեց նախկին համակարգը, արթարացրին մերժեց նախկին համակարգը։ Մեզ մոտ բոլորից մոտ, կարելի է ասել, հավատ արտնացա, որ մենք горծ ունենք մարդկանց անկեղծ մղումներով առաջնորդվող մարդկանց խմբի հետ որը պետք է փորձեն երկրի դնել առաջ եւ գործեն ներառականության սկզբունքով։ Այնիշ նրանք բացառեցին դա ընդհանապես, որովհետեւ պետական կարևոր պաշտոններ զբաղեցրածին անձինք, որոնք, որոնց հիմնական, եթե ոչ միայն արժանիքը, որոշակի տարածություն քայլելն էր։ Բայց հիմնական մասնագետները հերո մղվեցին պետական ծառայություններից ռուսավոր հայաստանից կադրեր օգտագործեցին նախարարի Ա, Դրանք դրվագներ են, դրվագներ. որոնք մեծ հաշվով գլոբալ պատկերի վրա չեն առդադարնում Այսինքն կարծում եք որ իշխանությունը տապալել է երկրի կառավարումը ամբողջովին։ Չեմ կարծում, դա օբյեկտիվորեն այդպես է։ Իմ կարծիքը իհարկե այդպես է, բայց օբյեկտիվորեն դա այդպես։ Սոմաների հարցը հասկացանք, իսկ Ղարաբաղյան հարցի հետագա հերանակարը ինչպես եք պատկերացնում, որտեղ մի թևքա, որ ասում է այդպեսի հարցը alev's գույչուն չունի, դա փակված հարց է, իսկ մյուս թևն էլ ավիշատ ռևանշիզմի դիրքերից են հանդես գալիս։ Դուք որ թևը նկատում եք, Ալիևի թևը նկատում եք օգնում ունես կան ուղակի ասում եմ որ այդ հարցը չկա Ղարաբաղը մեզնից խլեցին իսկ միջտերնել հանդես է գալիս ռևանշիզմի դիրքերից ասում եմ պետք է գնանք ադրբեջանի ջաղջախեն քյուշին հետ վերցնեն գեւալն այսինքն ես երրում են ես քննարկում ասում եմ մենք անքան ենք անլրջացրել մեր ազգային իգ ձերը մեր անվտանգության առաշ ներդությունները որ այս խոսակցությունը նույնիսկ այս ֆորմատում այս ձևաչափով։ Ես այդքան էլ կողմ չեմ։ Դախ պետք է մենք լուրջ վերաբերենք մեր ազգային իղձերին եւ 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 այն եւ մեր անվտանգության գաղափարին։ Հիմա ուժեր կան, որ ինչ-որ բաներ են ասում, ուժեր կան, որ այլ բան են ասում։ Տեսեք, սրանք որոշակի ժամանակ հետո, եթե երկրի ղեկը ստանձնեն, որակավորված մասնակիցներ, որոնք յուրաքանչյուրը իր տեղում գիտե թե ինչ անել։ Որոշակի ժամանակ հետո, ոնց որում ցավոք սրտի պետք է ասեմ, որ այդ ժամանակը բավականին երկար, այսինքն Ղարաբաղյան հարցի մեր համար ցանկալի լուծում մենք կարճաժամկետ հերնակարում չենք կարող ակնկալել։ Ինչպես նաեւ կարճաժամկետ հերնակարում չենք կարող ակնկալել տենտեսության ծրիշքածև, ծրիշքային աճ եւ այլն եւ այլ։ Այսինքն այն քաղաքական ուժերը, որոնք ասում են, որ մենք կգանք եւ հաշված օրերի ընթացքում գլուձենք այս այս հարցերը, սրանք պարզապես նախընտրական նախնական տեքստերն է։ Իսկ Լուսաւոր Հայաստանը ինչա ասում Ղարաբաղի հարցին։ Լուսաւոր Հայաստանը Ղարաբաղի հարցում ասում է հետեւյալը. ԵՀԿ Մինսկի խմբի աշխատանքների ակտիվացում եւ վերադարձ այդ ձեւաչափ։ Ինչ խնդիր հիմա մենք ունենք։ Մինսկի խմբի անդամները ֆիզիկապես չեն կարողանում նույնիսկal տարածաշրջան, որովհետեւ պետութուների ղեկավարների հետ ժամանակաթույցի, ճանապարհների կճշման խնդիրներ կա, որովհետեւ Ինչպես որոշ ուժեր դուք նշեցիք, այնպես էլ մեր աշխնամի պետության ղեկավարը ասում է, եթե գտնում է, որ Ղարաբաղյան հարցը այլևս լուծված է, չկա նման հարց եւ հետեւաբար չկա Միսկի՝ ի հայկագմիսկի խմի ձեվաչափի անաժեշտություն։ Ինչպես պետք է լուծել Ղարաբաղյան հարցը, կամ ինչ չի արվել եւ ինչու է հիմա այսպիսի վիճակ։ 2008 թվականից սկսած Ադրբեջանը կամ մի քիչ ել ավելի առաջ միաժոված ազգերի գազմակերպությունը եւ դրա անվտանգության խորհուրդը հեղեղել է հուշագրերով։ Դրանք հուշագրեր ցավալով հուշագրեր, որոնք ներկայացնում է ադրբեջանական նարատիվը միջազգային հանրությանը, այսինքն՝ միավորված ազգերի կազմակերպությանը, որտեղից դա տարածվել է տարբեր առանցքային նշանակություն ունեցող աշխարհում պետություններին, պետու, ինչպես օբյեկտիվ չի է դա։ Ինչո՞վ օբյեկտիվ չէ։ Ադրբեջանի ակտիվությունն է դա, բայց դիցաբերեի շատ որտով կարծոթ է ինքն է պարտվել առաջին պատերազմում ինքն է տարածներ կորսեր եւ ինքը ավելի շատ պետք է աղոթի։ Այսինքն ինձ շահեկան է որ մենք պետք է այսպես ձերծնես ցալած նստենք, չնայած այսպես էլ արել եք դրա համար։ Ես ի՞նչ եմ ուզում ասեմ, թույլ տվեք միդքս վերջացնեմ։ 2008 թվականից հետո հեղեղել է նման հուշագրերով։ Այսինքն հետևողականորեն Կաթիլար-Կաթիլ, միջազգային հանույցյան, Ղարաբաղյան հակամարտությամբ հետա결կրվում շահառուների մոտ արմատացել է ադրբեջանական նարատիվը։ Այսինքն, խախտվել է տարածքային ամբողջականությունը, Ադրբեջանը հանդիսանում է զինված ագրեսիայի զոհ, հայկական ուժերը ագրեսորներին եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մենք նկատում ենք մեր կառավարությունները։ Հենց ցսած առաջին ե, Արցախյան պատերազմի ավարտից հետո մենք նույնիսկ չենք կարողացել մեր հասարակությանը ճիշտ ծածկել, տեսեք շատ է խոսում Մակի 4 ամատանգության խորտի 4 բանաձևերից հետո որոնք ընդունվեցին 94 թվականին։ Մենք չենք կարողանում նույնիսկ ճիշտ բացատրել դրանց էյութությունը մեր մեր հասարակությանը։ Այսինքն այս իմաստով իրավական եւ նարատիվ ձևավորելու իմաստով որեوی աշխատանք չի տարվել մեծ հաշվով։ Մենք մենք արդեն Պարծախյան ճակատամարտը ոչ թե ոչ միայն ռազմական գործողությունները, այլ ընդհանրապես այս այս բատալիան բարտվելենք արդեն ոչ միով 44 4-րդ օրը պատերազմը։ Որովհետեւ չենք կատարել այդ գործողությունը ինչ որ ես ասացի։ Այսինքն գործող իշխանության շատ ցույց նայեք, անայ վ պատասխանատվության սլաքները ուղղում է դեպի նաև նախորդ իշխանությունները։ Մենք մենք պատասխանատվության սլաքները, որովհետեւ չենք ուղում։ Մենք პარզապես հաշվում ենք, նստում, ստեղծված իրավիճակի հետ, մենք համախմբելու ենք բոլոր կարող ուժերին։ Հիմա եթե խոսքը վերաբերում է կոնկրետ ասեմ, Արցախյան հակամարտությանը Արցախի հակամարտությունը չի կարող լուծվել առանց հետևյալ անձանց հետ խորհդակցությունների։ Առաջին՝ առաջին նախագահ Լևոն Պետրեպետրոսյան, երկրորդ՝ Ժիրայր Լիբարիցյան, Վարդան Օսկանյան, Ռոբերտ Քոչարյան, Սերս Սարկիսյան, Վիգեն Սարկիսյան։ Առանց այս մարդկանց դու չես կարող լուծել Էդվարդ Նալբանդյան։ Այս մարդկանց հետ պետք է խոսել, հենց այստեղ է դրսևորվում ներառակնության սկզբունքը։ Բայց աչքով այս մարդիկ պետք է կանկայացնեն որոշումներ, ոչ Որոշները պետք է կայացնին նոր ընտրված ուժը, որը ընտրվել է այլ ընտրանկային հարթակի պլատֆորմի հիման վրա, խորհ탁ցելով եւ օգտագործելով դրանց ստանդարդներով այդ տեղեկատվություն, լսելով դրանց խորհուրդները, հարմարասնելով այդ խորհուրդները ստեղծված արդեն իրավիճակի եւ կայացնելով գրագետ որոշումներ։ Շատ պարզ մեխանիզմ։ Առաջ անցում կատարենք ներքաղաքական խնդիրներին։ Դուք գիտեք, որ parb beraber սոցհարցումներ են հարաբարակվում մասնորապես վերջին ելել է գելապի հարցումները եւ լուսավոր հայաստանը կարծես ասեց այդ հարցումների անցողիկ շեմը չի հաղթարում եւ արդյոք ցած վհատեսնում է թե դուք լուրջ եք վերաբերվում նմանատիպ հարցումներին բոլոր հարցումները մեծ հաշվով մեծ մասը փողով ապատվիրված հարցումներ են ասեն գիտական չեն ովքեր դե հարցումները գիտական ես չգիտեմ դա գիտական է եթե դու քարտակ ամբողջությամբ հարցումը եւ բոլոր դիսկլեյմերները կհասկանաք որ դա մեծ վերապահումներ կան ցանկացած նման հարց մատակ բայց մենք չենք կարթում այդ վերապահումները այն մեթոդոլոգիան որը կիրառվում ենք կարթում ենք թվերը բայց ես հիմա դես ուժ բան եմ ասում այդ հարցումների մեծ մասը փողով ապատվիրված հարցումներ են ով ունի այդ փողը հա Երկու հիմնական ձերասած բևերներ ունեն այդ փողը որը կարողան են այդպեսի հարցեր կարելի է բացի այդ բացի այդ մենք նույնա նույն այդ հարցումների համաձայն Էդմոն <դժ> Մարուկյանը եւ Լուսավոր Հայաստանը ունեն 7% հակառեյթինգ։ Սա ինչ է նշանակում որ ընտրողների միայն 7% ն է որ որևէ պարագայում չի քվեարկելու Լուսավոր Հայաստանի օգտին։ Պոտենցիալ մենք ունենք աշխատանք կատարելու <դժ> հնարավորություն մնացած 93% -ի հետ։ Հիմա հարցումներին վերադառնալով 40% ընտրողները չկողնորոշված են այսօր։ Կամ չեն ուզում դրանք չեն կողնորոփել։ Հիմա այդ 40% ընտրողները դրանք կարող են կատարել հեղափոխություն։ Եվ ինչպես մենք մեր հանդիպումներն հանդիպումներում բազմից էլ նշել ենք, հեղափոխությունները պետք չի եւ պարտադրի չի եւ ցանկալի չի, որ միշ կատարեն բռնություններով, մարդասպանություններով, խանութները հրկիզելով, դագաղներ դնելով եւ այլն մարքանց հայועելով, նրանց ընտանիքները վիրավորելով եւ այլն եւ այլն, այն ինչ որ մենք կանանա տեսենք եղել։ Հեղափոխությունը այս անգամ հունիսի 20-ին կարող է տեղի ունենալ քրյատուփ ու եւ շատ կարեւոր է որ պես որպեսի մեր ընտրողները յուրաքանչյուր անհատական խաղակացի մտապընտրատեղամաս կապչունի իր հետ ինչ աշխատանք է տարվել արժանապատվության նվաստացման աշխատանք։ Հիմա կբացատրեմ ինչու արժանապատվության նվաստացման կապչունի ինչ աշ, աշխատանք է կատարվել նրան այդ։ Նա ընտրատեղամասից պետք է դուրս գա այնպեսի որոշմամբ, որ իրեն հնարավորություն կտա ունենալ ավելի բարձր արժնապատվություն, ավելի բարձր ինքնագնահատական եւ ավելի մեծ վստահություն իր ուժերի նկատմամբ։ Սա ի՞նչ նշանակում որ քաղաքացիներ պետք է կատարեն եւ կատարեն անկախ անկախ որոշում, անկախ ընտրություն։ Հիմա արժնապատվության մասին, ես ուզում եմ սրան մասինն է ասել, մեզ մոտ պատմականորեն էլեկտորալ գործընթացները մեր քաղաքացիների արժնապատվության տոտալ նվաստացման գործընթաց են եղել։ Ու այր այսօր դաշնակվում է։ Ձղլամներում առա այսօր կան տեղեկություններ ինտերակաշարքների մասին, ընդ որում ինտերակաշարքների մեխանիզմը մեծ մոտ մեծ այդ տեխնոլոգիները մեծ զարգացում են ապրել, արդեն տարբեր ձևեր կան մարտկանց աշխատանք են ընդունում, վարկերը մարելու խոստումներ են տալիս, բուժման ծախսերն ոգում եւ այլն։ Բայց տեսեք, սա շատ ցավալի երևույթ է։ Զանգվածաբար նվաստացում են մեր քաղաքացիների արժանապատվությունը։ Այսինքն օկտվելով, շահագործելով նրանց խոցելի վիճակում գտնվելը, Եվ խոստանալով այնպիսի բարիքներ, որոնք ըստ բնորոշмам պարտավոր է կատարել պետությունը կառավարությունը, նրանք անարգում են այդ մարդկանց։ Եվ ստիպում են կորցում են ծայներ որոշակի քաղաքական ուժի օկտին։ Հիմա, եթե քաղաքացիները անհատապես եւ կոլեկտիվ ձեւով կկարողանան դիմագրավել, դիմակայել արժանապատվության այս նվաստացման պրոցեսին երկու բևերների կողմից, Դա Կա շատ կարևոր է։ Մենք հունիսի 20-ից հետո կունենանք արժանապատիվ Հայաստան։ Եթե մենք ցուենանք արժանապատիվ Հայաստան, որ սահմանների հարցը կլուծվի, որ մենք կարողանանք որևէ արձագանք տալ Հայաստանի սահմաներում վխտող ադրբեջանցի զինվորներին, ոչ կկարողանանք դատական համակարգը դա նորմալ հունի մեջ դնել։ Ո՞շ կկարողանա կներ Արտակին քաղաքականությամբ հանդես գալ որպես ինքնիշխան պետություն։ Պարոն Գեգամյան, շատ շնորհակալություն։ Հաջողությունում ձեզ մաղթում առաջկան ընտրություններում։ Իհիսցնեմ, որ մեր հյուրը ռուսավոր Հայաստան քուսակության նախընտրական ցուցակի երկրորդ համար Արտյոմ Գեգամյանն էր։ Լավ եղեք։